Ինչպես կարելի է 3600 քաղաքացու զրկել ընտրական սահմանադրական իրավունքից առհասարակ։ Տարածքը այնքան փոքր էր, որ ՔՊ-ի վստահված անձինք կանգնած էին քվյախցիկից ընդամենը կես մետր հեռավորության վրա եւ շատ հանգիստ առանց ջանք գործադրելու կարող էին աչքը գցել եւ տեսնել, թե ում օգտին է քվյարկում քաղաքացի։ Չկար այն պատկերը, որ լավ է, եթե այսպես չեղավ, եթե իշխանությունը առավել ձայներ ստացավ, այդ դեպքում ինչ ենք անելու։ Հարցազրույցում Սամվել Կարապետյանը հայտարարեց ընդդիմության համակարգող մարմին ձևավորելու անհրաժեշտության մասին, ինչին դրական արձագանքեց մյուս ընդդիմադիր խմբակցության կամ ուժի առաջատարը Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Անմիջապես նոր թափով սկսվեցին զանգվածային հետապնդումներ այդ երկու, բայց նաև այլ ուժերի ներկայացուցիչների հանդեպ։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ՀԱԿ միավորման հանրային կապերի պատասխանատու լրագրող Դավիթ Սարգսյանին, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ես բարև ձեզ։ Դավիթ, այս պահին ինչ մենք զրուցում ենք, Սահմանադրական դատարանում շարունակում է քննարկվել 7 ուժերի ներկայացրած դիմումը, ովքեր պահանջում են վիճարկել ընտրությունները, նոր ընտրություններ, եւ նայեք իշխանությունները ինչ են ասում են, որ երբևէ Հայաստանի պատմության մեջ նման թափանցիկ ժողովրդավար կերպով ընտրությունները չեն եղել, հետո ինչ որ մի 3 ընտրատեղամասում այսպես հանրության ձայները հաշվի չեն առնվել քվեարկողների։ Եթե այս ընտրությունների մեջ որևէ թափանցիկ բան կար, դրանք ծրարներն էին, որոնց մեջ դրված քվեաթերթիկներից շատերը կարող էին հասկանալ, գլխի ընկնել, թե որ համարի քվեաթերթիկն է դրված այդ ծրարների մեջ։ Իրականում առնվազն 1996-ի նախագահական վիճելի ընտրություններից հետո Հայաստանում ավելի խայտառակ մասշտաբի ընտրակեղծիքներով ընտրություններ չէին եղել։ Առնվազն վերջին 15 տարում ամեն հաջորդ համապետական ընտրություն փոքրինչ ավելի լավն էր, քան նախորդը։ Նույնիսկ 2021 թվականին, երբ Փաշինյանը կենաց մահուկռիվ էր տալիս, այս մասշտաբի ընտրակեղծիքներ թույլ չի տվել։ Իսկ հիմա միայն այն, ինչ կատարվեց հունիսի 14-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստում, երբ ուղիղ եթերում մանդատագողություն արվեց եւ փաստորեն 3600 քաղաքացու քվե ոչնչացվեց, նրանց զրկեցին իրենց ընտրելու սահմանադրական իրավունքից միաժամանակ վերաքվեարկության հնարավորություն չտալով, արդեն իսկ բավական է, որ այս ընտրությունների ելքը, արդյունքը դրվի կասկածի տակ եւ համարվի հակասահմանադրական։ Ես դեռ ասում եմ միայն այն, ինչ մենք տեսել ենք ձայների հաշվարկի գործընթացում կամ ԿԸՀ-ի նիստի ժամանակ, բայց ինչ է կատարվել բուն քվեարկության օրը, հազարավոր ահազանգեր, որոնք վերաբերում էին բաց քվեարկություններին, կրկնակ քվեարկություններին, որոնք վերաբերում էին այդ տեղամասերում որպես ՔՊ-ի վստահված անձ գնացված այդ համայնքների ղեկավարներին կամ ավականիներին, որոնք բոլորը տեղամասերի ներսում ուղղորդում էին իրենց համագյուղացիներին, իրենց ծանոթներին, հարազատներին, ուսին թփթփացնելով, մոտենալով, գլխով հասկացնելով, թե ինչպես է պետք քվեարկել։ Շատ տեղամասերում, ընդհանուր Երևանում, օրինակ 7-2, 7-3 տեղամասերում, տարածքը այնքան փոքր էր, որ ՔՊ-ի վստահված անձինք կանգնած էին քվյախցիկից ընդամենը կես մետր հեռավորության վրա եւ շատ հանգիստ առանց ջանք գործադրելու կարող էին աչքը գցել եւ տեսնել, թե ում օգտին է քվեարկում քաղաքացի։ Հիմա նայեք, ասում են, օրինակ զինծառայողների հետ մեծ աղմուկ բարձրացավ, որ ժամանակից ուշ են ավելի բերել, ասում են հենց այդ պատճառով էլ դե դժգոհում եք, դրա համար այս ընտրատաղամասերում անվավեր են քվեարկությունը ճանաչել։ Այդ դժգոհության հիման վրա։ Եթե 3 տեղամասում քվեարկությունը անվավեր է ճանաչվում, միաժամանակ այդ 3 տեղամասերի քվեարկության արդյունքից կարող էր կախված լինել մեկ ամբողջ խմբակցության խորհրդարան անցնել-չանցնելու հարցը, ապա ինչպես կարելի է 3600 քաղաքացու զրկել ընտրական սահմանադրական իրավունքից առհասարակ։ Նույն տրամաբանությամբ 2006 տեղամասերից ցանկացածից պայմանական ասենք 500 տեղամասի քվեարկության արդյունքները կարելի է համարել անվավեր եւ չնշանակել վերաքվեարկություն։ Չէ՞ որ ընդհանուր պատկերը դրանից փոխվում է։ Ցանկացած մեկ տեղամասի քվեարկության արդյունքները համապետական ընտրությունների արդյունքներից հանելով, պատկերը փոխվում է այնպես, որ այն կարող է մանդատների բաշխման թվի վրա ազդել։ Այդպես էլ եղավ, մի ամբողջ հենց այդպես էլ եղավ, իհարկե։ Եվ ԿԸՀ-ի այս որոշումը, որը ակնհայտորեն թելադրված էր գործող վարչախմբի եւ նրա պարագլխի կողմից, հետապնդում էր բացառապես մեկ նպատակ, եւս մեկ ընդդիմադիր
խմբակցության ձևավորում թույլ չտալ խորհրդարանում, որովհետև այդ խմբակցության ձևավորման դեպքում իրենք նույնիսկ ձայների 3/5-ը չէին ունենա։ Այս պահին ունեն, այսինքն եթե ԲՀԿ-ն Սահմանադրական դատարանի որոշմամբ չանցնի խորհրդարան կամ առնվազն մանդատների վերաբաշխում տեղի չունենա, ապա իրենք կկարողանան անարգել Սահմանադրական օրենքներ փոխել։ Իսկ այսօր Սահմանադրական դատարանից ինչ կալել օրինակ, երբ որ դատավորների ցուցակնայում ենք, բոլորը Նիկոլ Փաշինյանի օրոք են նշանակված, ընտրված են քաղաքացիական պայմանագրի կողմից։ Այս պայմաններում ինչ սպասել, այդ խախտումները կարձանագրվեն, ինչ որոշում կլինի։ Ես անձնապես որևէ ակնկալիք չունեմ Սահմանադրական դատարանին, ավելին ինձ համար որոշակիորեն անհասկանալի է Սահմանադրական դատարանում ընտրությունների արդյունքների վիճարկում այն դեպքում, երբ Սահմանադրական դատարանի կազմը ինքնին ոչ լեգիտիմ է եւ այնտեղ լրիվ այլ կազմ պետք է լինի։ Դե ասում են, որ իրավական մեխանիզմը փորձել են օգտվել։ Շատ լավ, բայց որոշումը 99%-ով կանխատեսելի է, նվազագույնը, որ կարելի է ակնկալել Սահմանադրական դատարանից, առնվազն 3 տեղամասերում վերաքվեարկության արդյունքի վերաքվեարկության կազմակերպումն է եւ արդյունքների փոփոխումն է, բայց ոչ մի դեպքում ես չեմ ակնկալում, որ Սահմանադրական դատարանը իր այս գրպանային կազմով ընտրությունների արդյունքները կարող է անվավեր ճանաչել եւ նշանակել նոր քվեարկություն։ Թեև իրականում որոշումը պետք է հենց դա լիներ։ Ընտրական օրենսգրքի 101-րդ հոդվածը հենց դա է սահմանում։ Եվ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մի քանի իրավախախտումներ է արել։ ԿԸՀ-ն օրինակ իրավունք չուներ որևէ կոնկրետ տեղամասի արդյունքներ անվավեր ճանաչելու։ Ընտրական օրենսգիրքի Սահմանադրական օրենքի կարգավորումներով դա բացառապես ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը կարող է անել, ոչ մի դեպքում ԿԸՀ-ն։ ԿԸՀ-ն կարող է ամբողջ ընտրությունների արդյունքը համարել անվավեր եւ նշանակել նոր քվեարկություն։ Բայց մի կողմից ԿԸՀ-ն ինքն է 3 տարբեր տեղամասերի արդյունքները անվավեր ճանաչել։ Մյուս կողմից ԿԸՀ-ն որոշում է կայացրել այդ 3 տեղամասերում վերաքվեարկություն չնշանակելու։ Դե ասում եմ, որտեվ ընդհանուր պատկերի վրա արդեն ուղղորդված քվեարկություն են։ Դե դրանից ավելի ծիծաղելի պնդում չի կարող։ Բոլոր ուժերը կուղղորդեն դեպի բարգավաճ։ Գիտեք, եթե այդպես է, ուրեմն Հայաստանում առհասարակ որևէ ընտրություն չպետք է տեղի ունենա, որովհետև նույն տրամաբանությամբ, օրինակ մի քանի ամիս անց կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում եւս նույն տրամաբանությամբ, ասենք նույն տեղամասերում, այդ համայնքի տարածքում գործող մարդիկ կարող են այլ կողմնորոշումներ ունենալ։ Եվ ընդհանրապես այս տրամաբանությամբ կարելի է բոլոր ընդդիմադիր կուսակցություններին արգելել գրանցվել եւ մասնակցել ընտրություններին, միայն ԿՊ-ն պիտի մասնակցի։ Իրենց տրամաբանությունը դա է։ Չէ՞ որ վարչախմբի պարագլուխը այս ընտրություններին հաջորդած առաջին խորհրդարանական հարց ու պատասխանի ժամանակ հաթաթա էր տալիս եւ մուննաթ էր գալիս ոչ միայն ընդդիմադիր ուժերի ղեկավարների, այլև նրանց ընտրողների վրա։ Եվ իր զարմանքը չէր կարողանում թաքցնել, ասելով, թե իբր Հայաստանում առնվազն 500,000 մարդ կա, որոնք պատերազմի կողմնակից են, որոնք ընտրակաշառքով են քվեարկել։ Ասում են 70% ընդդիմադիրների ձայների գնացել են ընտրակաշառքի հաշվին։ Հիմա եթե ելնենք այն կանխավարկածից, որ ոչ Փաշինյանի օգտին տրված ձայները մոտավորապես այնքան են, որքան իրեն, մի բան էլ ավել, այսինքն ավելի քան 700,000 ձայն, այսինքն ավելի քան 5 միլիոն մարդ իր տրամաբանությամբ Հայաստանում քվեարկել են ընտրակաշառքով։ Դե 500,000 մարդու բանտարկի, ազատազրկի, կալանավորի։ Չէ՞ որ ընտրակաշառք վերցնելը քրեորեն հետապնդելի է։ Առջևում ժամանակ կա դեռ, հնարավոր է ականատես լինենք։ Ես սպասում եմ իր այդ մարտահրավերին։ Եթե այդ տրամաբանությունից ելնենք, ուրեմն հարգելի Քրիստինե, ես, դուք եւ մեր 100,000-ավոր համակարգացիներ բոլորս ընտրակաշառքով ենք քվեարկել։ Եթե իր տրամաբանությունը դա է, մինչդեռ իրականությունը այն է, որ իրեն ընտրողների մի ստվար զանգված առնվազն 150-ից 200,000 մարդ այրենք են քվեարկել ընտրակաշառքով։ Այդ ընտրակաշառքը տրվել է պետական բյուջեի միջոցների հաշվին։ Տրվել է 2026 թվականի փետրվարի 7-ին համապետական ընտրություններ հայտարարելու Հանրապետության նախագահի հրամանագրից հետո, իսկ այդ ժամանակ, երբ նախագահի հրամանագիրը մտնում է ուժի մեջ, ընտրական օրենսգրքի կարգավորումներն են մտնում ուժի մեջ, ըստ որի մասնակից որևէ ուժ իրավունք չունի նյութական խոստում տալու։ Իսկ ինչ էր իրարած օրինակ 2026 թվականի։ Ասում եմ, մեր կառավարության ծրագիրն է դա ենք իրականացնում։ Բայց ծրագրում Մինչ այդ գրված ծրագրում։ Չէ, տեսեք, ինքը 2025 թվականի նոյեմբեր-դեկտեմբերին իր կառավարությունը ներկայացրել է եւ ազգային ժողովի ԿՊ-ական մեծամասնությունն էլ հաստատել է այն բյուջեն, ըստ որի 26 թվականին թոշակ չպետք է բարձրանար։ Արսեն Թորոսյանը իրենց սոցիալ նախարարը հիմնավորում էր, որ որևէ տարբերակ չկա թոշակ բարձրացնելու։ Այո, բյուջեում այդքան փող չկա։ Մեկ էլ հանկարծ ու հիշեցին, որ ընտրություններից 3 ամիս առաջ ցանկալի կլինի մի քանի 100 ընդհանուր առմամբ ավելի քան 5 միլիոն կենսաթոշակառուներին հաճոյանալ։ Եվ ինքն էլ դա որպես իր սեփական երկնային մանանա էր, չէ՞, ներկայացնում, երբ ասենք որևէ կենսաթոշակառույթ արեց մարդու հետ էր շփվում, միակ հարցը, որ կարող էր տալ նրան, այն է, ձեր թոշակը բարձրացել է, չէ՞, ինչքանով է բարձրացել։ Բա հələ միա դրա հետ համադրենք մարդու միջին կենսամակարդակը,
աշխատավարձը, գնողունակությունը, կյանքի Թանկացումները որակը, վերջին։ գնաճը, թանկացումները, առաջին անհրաժեշտության սպառողական ապրանքների թանկացումները։ Մի հատ տեսնենք այդ սիմվոլիկ մինչև ոչ թե հենց 10,000, այլ մինչև 10,000 դրամ ավելացումը, այդ մարդու կյանքի որակի մեջ ինչ է փոխել։ Դավիթ, դա ամենը, հա, այսպես ասած, փաստերեն, հա, ակնհայտ, բայց մի կողմից էլ հաշվի առնենք, որ այս իրավիճակը ստեղծվեց նաև նրա համար, որ ընդդիմադիր շատ ուժեր, չափից ավել, այսպես ինքնավստահությամբ, հա, որ մենք հաջորդ վարչապետ, այդ տեսեք ինչ են կանելու, հեղափոխություն են կանելու, բայց չկար այն պատկերը, որ լավ է, եթե այսպես չեղավ, եթե իշխանությունը առավել ձայներ ստացավ, այդ դեպքում ինչ են կանելու։ Այդ ծրագրային հաջորդականությունը չկար։ Ես ձեր ասացի հետ ընդհանուր առմամբ կհամաձայնեի եւ ինքս արել եմ նման պնդումներ ընտրություններին հաջորդող մի քանի օրերին, եթե այս պահին մեր քրեակատարողական հիմնարկներում չլիներ աննախադեպ թվով քաղբանտարկյալների արկայություն։ Բայց ընդդիմության բոլոր հիմնական շարքերի առաջատար ներկայացուցիչները, ընդդիմադիր կուսակցապետերը բանտարկված են կամ առնվազն տնային կալանքում են։ Ձեր էկրանին պատկերված բոլոր քաղաքական գործիչները առանց բացառության, առնվազն վարչական հսկողության, երբեմն տնային կալանքի, իսկ ոմանք արդեն նաև բանտային կալանքի պայմաններում են։ Եվ ինչպես տեսնում եք, ռեպրեսիվ մեքենան վարչախմբի վերարտադրությունից հետո միայն ուժեղացել է, ուժգնացել է եւ ընդդիմադիր առաջնորդների ձերբակալությունները նոր թափով շարունակվում են։ Դրանք ահաբեկումներ են, դրանք մարդկանց թևաթափանելու գործողություններ են եւ ընդհանուր առմամբ ընդդիմադիր դաշտը կազմալուծելուն են ուղղված։ Բայց դա եւս պետք է չի հաշվի առնել, որ ընտրություններից հետո այս ռեպրեսիաները շարունակվեն։ Այս սցենարին եւս պատասխան։ Բայց պետք է նաեւ հաշվի առնել, որ ռեսուրսները խիստ անհավասար են։ Վարչախումբը տիրապետում է անսահմանափակ ռեսուրսների եւ ամբողջ ուժային ապարատը կենտրոնացնում է բացառապես ընդդիմության շարքերը ջլատելու ուղղությամբ։ Տեսեք, թե ինչ տեղի ունեցավ, երբ հետընտրական առաջին մեծ հարցազրույցում Սամվել Կարապետյանը հայտարարեց ընդդիմության համակարգող մարմին ձևավորելու անհրաժեշտության մասին, ինչին դրական արձագանքեց մյուս ընդդիմադիր խմբակցության կամ ուժի առաջատարը Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Անմիջապես նոր թափով սկսվեցին զանգվածային հետապնդումներ այդ երկու, բայց նաև այլ ուժերի ներկայացուցիչների հանդեպ։ Օրինակ, ներխուժեցին Գյումրիում ընդդիմադիր գործիչ Կարեն Սիմոնյանի բնակարան եւ խուզարկեցին։ Ձերբակալեցին, ապա կալանավորեցին Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման համակարգող Ավետիք Չալաբյանին։ Անձեռնմխելիությունից ԿՀ-ն վստահաբար կզրկի Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին, ինչից հետո ենթադրաբար նրան կտանեն կալանքի։ Ռոբերտ Քոչարյանի մուտքը Հայաստանից, ելքը ավելի ճիշտ Հայաստանից արգելեցին այն դեպքում, երբ նրա սեկտը փակ չէ եւ նրա դեմ նոր մեղադրանք է հարուցվել։ Գյումրի ձերբակալված կալանավորված քաղաքապետ Վարդան Ղուկասյանին շարունակաբար նոր մեղադրանքներ են ներկայացվում, այսինքն նոր քրեական գործեր են կարվում, այն դեպքում, երբ ինքը արդեն իսկ կալանավորված է։ Անդրանիկ Թևանյանը Մայր Հայաստան կուսակցության նախագահ ձերբակալվեց, ապա կալանավորվեց վարչախմբի պարագլխի արձակուրդի մեջ գտնվելու ժամանակ, երբ նա քարոզչական միջոցառման ժամանակ հրահանգ տվեց ԱԱՑ-ին իրականացնել այդ օպերացիան։ Ասում եմ, եթե գործակալների մասին ինձ տեղեկություն են տալի, ոչ չեմ ասելու արձակուրդում։ Դե գիտեք, ձայն չհան։ 37-38 թվականներին էլ օրինակ նախ Յագոդայի, ապա Եժովի, ապա Բերիայի օրոք մի քանի ամիսը մեկ փոխվող խորհրդային հետախուզության, արտաքին հետախուզության, հակահետախուզության, ռազմական հետախուզության հիմնական ղեկավարները ձերբակալվում, ապա գնդակահարվում էին այդ մեղադրանքով ժողովրդի թշնամի լինելու։ Անձը, որը տոտալիտար մտածողություն ունի, որը ձգտում է ամբողջատիրական վերահսկողություն հաստատել, որ որևէ բան իր վերահսկողությունից դուրս չմնա, այդ անձը հոգեբանորեն հակված է բոլորի մեջ տեսնել դավադիրների, դավաճանների, լրտեսների, թշնամիների, այն դեպքում, երբ ինքն է ամենամեծ թշնամին, ինքն է ամենամեծ դավաճանը, ինքն է ամենամեծ լրտեսը։ Եվ օրեր առաջ կառավարության նիստին հաջորդած հերթական ճեպազրույցի ընթացքում ինքը մի սարսափելի նոր ինքնախոստովանական ցուցմունք տվեց, երբ նրան հարցրին, որ ի վերջո դուք եք Արցախը, Հայաստանը եւ վերջ ասողը 2019 թվականի օգոստոսին, եւ եթե այսօր պատմությունը շրջելու հնարավորություն ունենայիք, դարձյալ կասեիք դա, նա ասաց, այո, դա ես եմ ասել եւ ես հպարտ եմ դրանով, որովհետեւ դրանով ես ձերբազատել եմ Հայաստանը այդ արտահայտությամբ։ Հայաստանը ձերբազատել եմ Ղարաբաղյան թնջուկից եւ ի վերջո Հայաստանը դարձրել եմ ինքնիշխան պետություն։ Այսինքն մարդը ուղղակիորեն ընդունում է, որ ինքն է հրահրել պատերազմ։ Ինքը այդ արտահայտությունը արել է պատերազմ հրահրելու համար եւ այդ սարսափելի կորստաբեր պատերազմը, որում մի ամբողջ սերունդ է կոտորվել, որի հերոսների դիմապատկերների հետ է անգամ հիմա կռիվ տալիս փորձելով ջնջել դրանք Երևանի գետնանցումներից, այո։
Երևանի կենտրոնում կատաղի մարտեր են ընթանում, չէ, Արցախի դրոշի համար։ Եվ գլխատում է հիմա այլ ընդդիմության լիդերներին մեկ բանի համար, որ նրանք չկարողանան կամ հնարավորություն չունենան խոսել արցախցիների վերադարձի իրավունքի ապահովման անհրաժեշտության, Տիգրանաշենը չհանձնելու կարևորության, Հայաստանի ինքնիշխան տարածքի վերականգնման անհրաժեշտության մասին։ Եվ մարդը սեփական անձի դեմ տալիս է ծանրագույն խոստովանական ցուցմունք, որը իշխանափոխությունից հետո վստահաբար դրվելու է տասնյակ հատորներով քրեական գործերի հիմքում։ Դավիթ, քանի որ անցանք այդ կալանավորումն է, ես ուզում եի Ավետիք Չալապյանի գործի հետ կապված մեղադրանքը ընտրողների ընտրական իրավունքի խոչընդոտելու նախապատրաստելն է։ Դու ավելի ծանոթ կլինես գործին, ինչ է նախապատրաստվել, ինչով են այսպես մտադիր եղել խոչընդոտել, որ բանը հասել է կալանքին։ Հունիսի 8-ի վաղարավոտից սկսած, երբ ակնհայտ էր, որ վարչախումբը ականջներից քաշելով մի կերպ վերարտադրվում է, Ավետիքի հետ մեր զրույցների բովանդակությունը եղել է այն, որ ինքը շուտով համալրելու է քաղբանտարկյալների շարքը որպես ընդդիմության ամենակազմակերպված, ամենակայացած միավորներից մեկի Հայաքվեի համակարգող։ Ուզում եմ հիշեցնել, որ Հայաքվեն Ուժեղ Հայաստան դաշինքի շարքերում ավելի քան 220 վստահված անձ ուներ, որոնք բոլորը այդ օրերին իրենց տեղամասերում Շիրակից մինչև Սյունիք վերահսկել են քվեարկության ընթացքը եւ ձայների հաշվարկը եւ հարյուրավոր ընտրախախտումների մասին ահազանգեր են տվել։ Դրանք բոլորը հրապարակվել են Հայաքվեի սոցիալական էջերի մեր հաշիվներում եւ մի քանիսը նաեւ հանցանքի մասին որպես հաղորդում ներկայացվել են իրավապահ մարմիններին։ Եվ բնական է, որ վարչախումբը դրանից հետո չէր մարսելու քաղաքացու քվեի նկատմամբ վերահսկողություն սահմանելու, այսինքն քաղաքացու քվեն պահելու, քաղաքացու քվեին տեր կանգնելու, այդ քվեն չկեղծելու վարչախմբի գործելավոճը։ Ուզում եմ հիշեցնել, որ հունիսի 14-ի ԿՀ-ի հայտնի նիստի օրը Ավետիք Չալաբյանը այն անձն էր, որը ԿՀ-ի նիստի ժամանակ, երբ Վահագն Հովակիմյանի կողմից հնչեց այդ արտահայտությունը, որ վերաքվեարկություն չի լինի, ինքը ԿՀ-ի այդ 7 անդամներին անվանեց պատշաճ բառով, ես դեռ ավելի կոշտ կարող է գտնվել, ղզիկներ, թողեց դուրս եկավ այդ նիստից եւ ԿՀ-ի արչեւ խմբված ավելի քան 1000 քաղաքացիներին էլ կոչ արեց այսուհետ կենտրոնացնել ուժերը սահմանադրական դատարանում պայքարը շարունակելու ուղղությամբ։ Եվ երբ պիտի սկսվեր սահմանադրական դատարանի արչեւ պայքարը, դատարանում եւ դատարանի արչեւ, այն ինչ որ մենք երեք տեսանք, հիմա էլ շարունակվում է, Ավետիք Չալաբյանին դրանից ընդամենը 1 օր առաջ մեկուսացրին։ Եվ մեզ համար շատ ակնհայտ էր։ Մենք ուղղակի սպասում ենք, թե քննիչների եւ դատախազի երևակայությունը մինչև ուր է հասնելու, այս անգամ ինչ։ Որ գործին է առնչվում, ինչ որ դեպքում զայնագրություն է եղել, որ ասում են խոչընդոտել, փորձել են։ Ինքը հունիսի 6-ին լռության օրը հրապարակված իշխանական Telegram ալիքներում հրապարակված մի անհայտ ծագման զայնագրություն թե գաղտնալսում է, որի վավերականությունը դերևս ապացուցված չէ, Չալաբյանի փաստաբանական խումբը այդ հարցով զբաղվում է եւ որտեղ ենթադրաբար ինչ որ ռուսական շրջանակի ներկայացուցիչների ձայնել է լսվում։ Հաշվի առնելով նախաքննական գաղտնիքը, հաշվի առնելով նաև տվյալների փաստաբանների ենթակայության տակ գտնվելը, ես այդ գործի մասին շատ բան չեմ կարող ասել, բայց մեկ բան ակնհայտ է, որ եւ ինքը եւ մենք բոլորը սպասում ենք եւ գիտենք, որ շուտով նաև Չալաբյանն է քաղբանտարկյալ դառնալու եւ գիտենք նաեւ դրա գինը։ Մենք գիտենք ինչի համար է դա արվելու։ Ընդդիմության հիմնական շարքերը ջլատելու ու կազմալուծելու համար։ Բայց օրինակ, եթե երեք հետևել եք Սահմանադրական դատարանի շենքի առջև տեղի ունեցած ակցիային, Հայաքվեի կուր շարքերը նախ հիշեցրել են Չալաբյանի քաղբանտարկյալ լինելու մասին, պահանջելով նրա շուտապույտ ազատ արձակումը եւ առհասարակ Հայաստանում ավելի քան 100 քաղբանտարկյալի գոյության մասին են հիշեցրել։ Կամ բանտային, կամ տնային կալանքի տակ, կամ վարչական հսկողության պայմաններում 4 սրբազան, վեհափառ հայրապետ, որը եւս զարմանալիորեն անցնում է քրեական գործով, ընդդիմության բոլոր հիմնական ներկայացուցիչ քաղաքական կազմակերպությունների ղեկավարները, ես քիչ առաջ անուններ թվարկեցի այդ շարքում նաև օրինակ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյան, որ հենց լռության օրն էլ ձերբակալվեց, Ուժեղ Հայաստան կուսակցության գլխավոր գործող անձանցից կազմակերպիչներից Ալիկ Ալեքսանյան, նաև լեգենդար հետախույզ Կանդազ, որը օրեր առաջ ընդամենը տնային կալանքի տակ ուղարկվեց, Աշոտ Երկաթ, մեր լեգենդար հրամանատարներից, որը շարունակում է բանտային կալանքի ներքո գտնվել, նույնիսկ տնային ինչ են փոխել նրա ռեժիմը, Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանի վերջերս տնային կալանքից ազատեցին, վարչական հսկողության ներքո գնաց, եւ այդպես շարունակ, այսինքն բնականաբար նպատակ կա, նպատակադրում կա վարչախմբի կողմից, այն բոլոր դիմադրության օջախները, այն բոլոր համայնքները,
այն բոլոր կազմակերպությունները, եկեղեցին, այն ամենը ինչի նկատմամբ իրենք վերահսկողություն չունեն, դրանք բոլորը գլխատել, կազմալուծել, ապա եւ նշանակել իրենց համար ցանկալի տեխնացուի, ասենք Գյումրիում իմ այն չեն ուզում ասել, Գյումրիում արտահայտ ընտրություններ են ուզում անել։ Ինչ ձևով է, հա, ինչ սցենարներ կան դրան հասնելու։ Օրինակ հիշում ենք Պալեստինյան դաշնքի դեպքում ինչպես արեցին այնտեղ կալանավորումներ, հետո արտահերտնիստ մի քանի անգամ տապալեցին, որ հասան փոփոխության։ Այո, իրենք չեն մարսում այն, որ Գյումրի ժողովուրդը 2025 թվականի մարտ ամսին ՔՊ-ի ներկայացուցիչին Սարիկ Մինասյանին չի ընտրել եւ մուռ են հանում գյումրեցիներից։ Դրանում կարելի է համոզվել ամեն անգամ Գյումրիի կիսաքանդ կենտրոնական ճանապարհները տեսնելով, երբ օրինակ բյուջեից դոտացիաներ չեն գնում Գյումրիի քաղաքային բյուջեին, եւ դա արվում է նպատակադրված քաղաքային կյանքը կազմալուծելու, ապա եւ այդ կազմալուծման համար բանտարկված քաղաքապետին մեղադրելու համար։ Նույն գործելակերպը իրենք տասնյակ այլ համայնքներում են դրսևորել։ Օրինակ Ալավերդիում չընտրված համայնքապետ Արեն Մկրտչյանը այսօր Լոռու մարզպետ է։ Եվ իրենք ռեյդերական բռնախլում արեցին, եթե հիշում եք, ապրելու երկիր եւ հայազգային կոնգրես կուսակցություններից ընդամենը 1 մանդատի տարբերությամբ կարողացան իրենց համայնքապետի պաշտոնակատարին կարգել։ Վանաձոր քաղաքում բացառիկ իրավիճակ է։ Եվրոպայի խորհրդի անդամ բոլոր 47 երկրներում չկա գեթ 1 համայնք, որտեղ 5 տարի շարունակ ընտրված համայնքապետ չլինի։ Այդպիսի քաղաք չկա, տասնյակ հազարավոր քաղաքների մեջ Եվրոպայի խորհրդի։ 2021 թվականի դեկտեմբերից Մամիկոն Ասլյանը պիտի լիներ համայնքապետ, նա կալանավորվել է, նրա փոխարեն բերվել է ժամանակավոր պաշտոնակատար եւ 5 տարի անցել է։ Այնտեղ ընտրություն չի կազմակերպվել եւ համայնքի ժամանակավոր պաշտոնակատարը, համայնքի ղեկավարը, շարունակում է ղեկավարել այդ համայնքը։ Հիմա ԺՊ-ից ով ինչ է ակնկալում, պարզ է, չէ, որ այդտեղ որևէ էական փոփոխություն, որևէ ներդրում, քաղաքային զարգացման որևէ ծրագիր չի կարող լինել։ Եվ մինչ այստեղ Սահմանադրական դատարանում վիճարկվում են ընտրությունները, իշխող ուժը արդեն պաշտոնների բաժանում անում։ Տեսանք, որ ազգային ժողովի նախագահը փոխվեց, իդեպ սա էլ հետաքրքիր, թե ինչը չներվեց ամենահավատարիմ, հա, Ալեն Սիմոնյանին, ով որ հիմնական խոսնակն էր ՔՊ-ի։ Նիկոլ Փաշինյանի գործելավոճին ծանոթ ցանկացած անձ կվկայի, որ իր համար որևէ ծառայություն, անձնական ծառայություն իր ընտանիքին մատուցված գրոշի արժեք չունի, երբ խոսքը իր իշխանության երկարաձգման նպատակահարմարության, ճիշտ մեթոդների ընտրության մեջ է։ Այսինքն անիմաստ է Փաշինյանին հիշեցնել, թե ով ինչ ծառայություն է իրեն մատուցել, ով որքան հավատարիմ է իրեն եղել, ով որքան շատ ջանք է թափել նրա իշխանությունը պահելու համար։ Իր հետ չես կարող որևէ հարցում պայմանավորվել։ Այնպես որ ոչ միայն այդ արարածի Ալեն Սիմոնյանը, այլև շատերի ջանքերը այս դեպքում զուր են, քանի որ այդ որոշումները բացարձակ միանձնյա են կայացվում բնորոշ տոտալիտար համակարգերին։ Ես կարծում եմ Թուրքիայի էական ազդեցությունը այստեղ կա եւ պատահական չէ, որ ներկուսակցական քվեարկության ավարտից անմիջապես հետո նրան շնորհավորող առաջին անձը իր պաշտոնակից Սերդար Քլեչն էր, ընդ որում ուշադրություն դարձրեք, որ սա ներկուսակցական քվեարկություն է։ Այսինքն ազգային ժողովի նոր 9-րդ գումարման առաջին նստաշրջանի առաջին նիստին դեռ կա ամիս ու կես։ Սահմանադրական դատարանում սկսել է քննարկվել գործը եւ դեռ անհայտ է, այսինքն տեսականորեն գոնե չի կարելի բացառել, որ կարող են օրինակ այս ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչվել, իսկ ՔՊ-ում այդ նույն ժամերին զբաղված են ազգային ժողովի նախագահ ընտրելով։ Այսինքն նույնիսկ ձևական կողմը չեն պահում հարցի։ Կարող են, չէ, եւս մի քանի օր սպասել, միևնույն է Սահմանադրական դատարանի դատավորները բոլորը առանց բացառության իրենց գրպանային դատավորներն են։ Այդ որոշումն էլ կդակվեր, դրանից հետո նոր կանցնեն իրենց ներսում ազգային ժողովի նախագահության ձևավորմանը, բայց ոչ, իրենք ուզում են հատուկ ցույց տալ, թե ում է պատկանում իշխանությունը, նաեւ դատական իշխանությունը, ոչ դատավորներին, պատկանում է իրենց։ Եվ եթե իրենք ազգային ժողովի նախագահություն են ձևավորել, ազգային ժողովի նոր նախագահ են ընտրել իրենց ներսում, այդ Սեդա Սաֆարյանը, Արթուր Վաղարշյանը կամ Էդգար Շաթիրյանը պիտի համարձակություն ունենան այլ որոշում կայացնելու եւ օրինակ անվավեր ճանաչելու համապետական քվեարկության արդյունքները, իհարկե ոչ։ Դե անգամ այդ դիմող ուժերն են ասում, որ ակնկալիքներ, որպես այդպեսին չեն, ովքեր դիմում են ներկայացրեն։ Հիմա լավ, գոնե այս դեպքում հայ ընտրության արդյունքներից հետո ըստ քեզ խոսույթից իրենց, հա, ընդդիմադիրների նկատի ունեմ, գոնե հիմա այդպես ծրագիր ունեն, եթե ՍԴՆ-ս որոշում կայացնի ինչ են կանելու, եթե սա կայացնի ինչ են կանելու։
Ես որքանով հասկանում եմ, մանդատներ վերցնել չվերցնելու որոշումը շատ բանով կախված է Սահմանադրական դատարանի որոշումից, բայց ընդհանուր առմամբ խորհրդարան անցած առնվազն 2 քաղաքական ուժերի տրամադրվածությունը իդեմս նրանց առաջնորդների այնպիսին է, որ իրեն գնալու են խորհրդարան եւ փորձելու են խորհրդարանական գործունեությունը համատեղել փողոցային պայքարի հետ։ Ես որոշ վերապահումներ ունեի եւ ունեմ այդ հարցի շուրջ, բայց չեմ ուզենա հիմա կենտրոնանալ դրանց վրա, մեկ պարզ պատճառով եւ դա քիչ առաջ շարադրեցի։ Ընդդիմության բոլոր հիմնական շարքերը այս պահին վարչախմբի կողմից կազմալուծված են։ Ընդդիմության հիմնական դերակատարները բանտարկված են կամ փակի տակ են։ Եվ ընդդիմությունը չի կարող ֆունկցիոնալ լինել հիմա այդ պատճառով նախ եւ առաջ։ Չես կարող համակարգը գլխատել եւ ակնկալել, որ այդ համակարգը նույն բնականon կենսագործունեությունը կծավալի։ Ես օրինակ Հայակվեի դրվագը հենց բերեմ, Հայակվեի օրինակը։ Ավետիքը Հայակվեի համակարգողն է եւ բոլոր ոլորտների, Հայակվեի բոլոր տարածքային կառույցների, բոլոր գործառութային իմաստով մեր գործունեությունների հետ ինքը կապ ունի։ Եվ հիմա մենք ստիպված անցել ենք կոլեգիալ կառավարման, այսպես ասած, յուրաքանչյուրս փորձում է նաեւ փոխլերացնել ավետիքի բացը, բայց բնականաբար երբ համակարգը գլխատում ես կամ գլխատելու փորձ է սարվում, քո ֆունկցիոնալ գործունեությունը էապես տուժում է։ Այդպես է օրինակ վստահ եմ նաեւ ուժեղ Հայաստանի դեպքում։ Մի բան է, եթե Սամվել Կարապետյանը անձամբ մասնակցեր քարոզարշավին, ամեն օր մարզից մարզ գնար, ես վստահ եմ, որ ընտրությունների արդյունքը էապես տարբեր կարող էր լինել։ Իրենք ոչ թե 340, այլ միգուցե 440,000 ձայն հավաքեին եւ ավելի։ Հայաստան դաշինքի դեպքում քվեարկության օրը վաղ առավոտյան մտնում են շտաբներ եւ տասնյակ վստահված անձանց ձերբակալում տանում, հետո երեկոյան ներողություն խնդրում, ասում կներեք շփոթվել են։ Գյումրիում նման միջադեպ է եղել։ Հիմա այդ ուժերը իրենց ֆունկցիոնալ իմաստով չեն կարող, չէ՞ գործել։ Բարգավաճ Հայաստանի երկրորդ համարին ընտրարշավի ժամանակ, որը Երևանի համար էր պատասխանատու, Երևան քաղաքի ձերբակալում, կալանավորում եւ անունը մրոտում են։ Եվ այդպես շարունակ բոլորին։ Նկատի ունեմ, որ ընդդիմության նույնիսկ նախատեսած դերակատարումը, թե ինչ հակազդեցություն պետք է տրվեր այս վարչախմբին, օբյեկտիվ պատճառներով չի կարող իրականացվել։ Ես ինքս լուրջ վերապահումներ եմ ունեցել տարիներ շարունակ եւ արտահայտել եմ դա ընդդիմության անհասկանալի դերակատարման, հատկապես խորհրդարանում, փաստացի անգործության վերաբերյալ, բայց հիմա որակապես այլ վիճակ է։ Հիմա մի բան է ակնհայտ, որ հայ ժողովրդի մեծամասնությունը Փաշինյանին չի ընտրել, նույնիսկ ԿՀ-ի նկարած արդյունքից է երևում դա, այսինքն նույնիսկ 50% իրենք չեն կարողացել նկարել եւ ապահովել այս վարչախմբի համար։ Եվ այս պայմաններում, երբ ընդդիմությունը հավաքական առումով ավելի շատ քվե ունի, ընդդիմությանը հնարավորություն չի տրվում տեր կանգնելու այդ քվեներին։ Ընդդիմությունը գլխատվում է, ընդդիմության ռեսուրսները ջլատվում են, հիմա էլ որս են սկսել կամ շուտով ավելի կուշ գնացնեն ընդդիմադիր կամ ոչ իշխանական լրատվամիջոցների հանդեպ։ Քվեարկությունից օրեր առաջ եկել Արմատ մեդիայի խմբագրությունն այն խուզարկում, առ այս պահը խմբագրության որոշ սենյակներ կապարակնքված են, հնարավոր չի այդտեղ մտնել։ Տեսեք, թե ինչպիսի ֆաշիստական վերահսկողություն են փորձելու իրականացնել բոլորիս հեռախոսների նկատմամբ, ակնհայտ է, չէ՞, որ դա ասենք քաղաքացիական ակտիվություն դրսևորող անձանց է վերաբերելու, ձեզ եւ ինձ է վերաբերելու, ոչ թե մեր 100,000-ավոր այլ քաղաքացիների, այլ նրանց, ովքեր աչքի են ընկնում իրենց քաղաքացիական դիրքորոշումը։ Դեպի երեք ցուցակ հրապարակվեց, թե որ երկրների շարքում է այս առումով Հայաստանը։ Հյուսիսային Կորեայի ենթադրում եմ, չեմ էլ ծանոթացել, բայց ենթադրում եմ, թե որ երկրները կան։ Որ երկրներ։ Հա, դե կարելի է շնորհավորել բոլորիս, որ ընդհանրապես Փաշինյանի իդեալը կառավարման առումով, ես կարծում եմ Ալիևն ու Լուկաշենկոն են։ Ինքը անընդհատ մեր ընդդիմության շարքերից մեկի ղեկավարին ասում է բելարուսամետ օլիգարխ, բայց այդ առումով ամենաբելարուսամետը ինքն է, որովհետև ինքը ուզում է նոր Լուկաշենկո դառնալ։ Ինչպես Լուկաշենկոն է ամբողջապես ամպուտացրել բելարուսական քաղաքական դաշտը եւ ավելի քան 30 տարի իշխանության է, Փաշինյանն էլ չի պատկերացնում որևէ այլ մեկին իր փոխարեն, ինքը իրեն հավանաբար աստված ընտրյալ է համարում, այդ մասին խոսել է քանիցս, ու սրա հաջորդ քայլը հավանաբար կարող է լինել այն, որ ազգային ուժերին առհասարակ մեկուսացնի, արգելի օրենքով նման փորձ 90-ականներին եղել է, ասենք, դաշնակցության գործունեությունն են կասեցրել, եւ համարել, որ Հայաստանը պետք է լինի միայն մեկ կուսակցություն, դա քաղաքացիական պայմանագիրն է։ Արամ Զավենիշն էլ կողքից չի խանգարի, կարող է նույնիսկ օգնի։ Շնորհակալ եմ Դավիթ համար։ Հարգելի աստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր զրուցակից է լրագրող Հայ-ԱՔՎ միավորման հանրային կապերի պատասխանատու Դավիթ Սարգսյանն էր։ Շնորհակալ եմ մեզ հետևելու համար, կհանդիպենք։